Երեկ դուք սպասարկություններ եղել են, բայց չմանրամասնեցիք։ Օրինակ, ասեք, ինչ թերություններ են եղել։ Թերությունը, այսինքն ընտրությունների ժամանակ ինչ թերություններ են եղել, թերությունները մի զգալի մասը դուք եք։ Դուք եք։ Իհարկե չեն ազդել։ Ոչ, չեն ազդել։ Իսկ այս փոխադարձ վիրավորանքները, պարոն Հովակիմյան, ինչ կասեք այդ մասին, սենց նիստերը շարունակվելու են։ Որտեղ ինչ փոխադարձ վիրավորանք։ Սահան, կեղծարար միմյանց, Վարդևանյանի եւ ձեր երկխոսությունը։ Կարծում եմ խնդիրը պարզվեց, ես ամենևին վիրավորելու միտում չեմ ունեցել, ես պարոն Վարդևանյանին ասել եմ, որ վիրավորելու միտում չունեմ, պարոն Վարդևանյանն էլ ինքը իր ասածը հետ վերցրեց։ Ցենց ասած մենք Պարոն Հովակիմյան, իսկ ամեն անգամ ձեր դուրս գալուց երբ հանրային ճնշում է լինում ձեր վրա, ձեզ վատ բաներով են դիմում, կեղծարար բան են ասում, դա ձեր վրա չի անդրադառնում, չեք կաշկանդվում դրանից, ամոթանքներ են տալիս, վանկարկում են ամոթ։ Լռում եք, չէ՞, Իհարկե, հա։ Չի ազդում։ Որովհետև ես, այսպես ասեմ, ես նաև այն քաղաքացիների շահերն եմ պաշտպանում, ովքեր ինձ վիրավորում եւ սպառնում են։ Ես կարող եմ դա ասել, որ ձեր, որ այդ ամենը տարածում եք, իրենց, ես բոլորիդ ազատ քվեարկելու, ես բոլորիդ, տեսեք, տեսեք, տեսեք։ Դուք հիմի այս պահին դուք արդեն, չէ, այս պահին դուք արդեն տարածում եք դա, որովհետև շատ լավ հասկանալով նա եղել է ուղիղ եթերում, բայց հիմա դուք դա արծարծելով տարածում եք։ Շնորհակալություն եմ հայտնում։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատանքի համար ու իմ պարտքն է նաև ձեր ազատ քվեարկելու իրավունքը ապահովել, ես դա էլ եմ ապահովում ու միշտ ապահովել եմ։ Մենք միշտ էլ ազատ քվեարկել ենք։